Նոր վարչապետը ասաց, որ ինքը ներկայացնելու է միայն Հայաստանը, բոլորս բուրըն արձակակեցիք դրական կամ բացասական, իրականում մենք պետք է հստակեցնել վարչապետը, կարող է դեռ դա պետք է անի, ես միշտ, ինչպես ասում են, հույսերով լի եմ, որ արդյոք մենք ինքը պատասխանատվություն չի կրում եւ նախկինների կողմից այդ հունի մեջ մտցնելու պատասխանատվությունը, իրապես ինքը ավելի ունի այդ հնարավորությունը, քան երկրորդ ու երրորդ նախագահները, որոնք այսպես թե այնպես կարող են դիտարկվել առաջին նախագահի թիմի, եթե ոչ ուղղակի, բան ուղղակի անդամները։ Դրա համար երբ որ մենք փոխվել է երկրորդն եկել, երրորդն եկել, ելի մենք պահանջատեր ենք եղել, որ եկեք փոխեք, քանի որ դուք նոր եք եկել, դուք կարող եք հրաժարվել առաջին նախագահի կողմից, կոպիտ քաղաքական սխալ գործելով մտցնել Արցախի հարցը այնպիսի մի հունի մեջ, որը չունի լուծում։ Եվ դա տեղի է ունեցել ոչ միայն 92 թվականին, այլ դեռ վաղուց ավելի շուտ 89 թվականին, երբ որ սկսվել են բանակցությունները այսպես կոչված Ադրբեջանի ազգային ճակատի հետ, կարծես թե նրանք պետք է ևս ժողովրդավարական լինեն, եւ այդ ժամանակ մենք հարցը կլուծենք։ Հիմա մենք դեսմանը գախնազերծել, նա փոքրինչ ավելի ուղիղ է ասել այն, ինչ որ այս կներեք պիղծ մադրիդյան սկզբունքներում է դրված։ Ես երբևիցե այդ երկու խոսքը առանց ածականի չեմ արտասանել վերջի 20 տարիների ընթացքում։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ մադրիդյան սկզբունքներ կոչվածը դա երևանյան անսկզբունքայնությանը արգասիք։ Ինչու՞ դա հիմա հրապարակային ասելու։ Որովհետև շտապողականություն կա, որովհետև նոր իշխանությունը ինչպես արդեն նոր իշխանություն։ Չէ, նոր ինքնաթիր են դնում նոր իշխանության արդեն։ Ասում եք, գիտես, ինչ այսօր տեղի ունեցել այս գործընթացը։ Ինչ են արել երկրորդն ու երրորդը ի տարբերություն առաջին նախագահի։ Նրանք ստատուս քվոյի պահպանության համար տարբեր կներեք հնարքներ են արել պես Ղարաբաղցու հնարավորության, բայց սեղանի վրա դրած է այն նույն փաթեթը և ռոպե առ ռոպե կամ տարի առ տարի բացահայտում են այս տողն ու խոսքը կամ ստորակերպը։ Ինչ վտանգ եք տեսնում, որ հիմա այդպես հիմա կան, ինչ։ Ես ոչ թե վտանգ, ես հորդոր հնչեցնեմ, ուրեմն ես հորդորում եմ մեր իշխանությունների նոր վերջապես տակտիկական հնարքներից անցնել ռազմավարական մոտեցում, ռազմավարական փաթեթ, կընդգրկեն իրենք եղած դաշտում եղած փորձագետներին, թե կհրավիրեն իրենց իմացածներին, դա այլ է, բայց որ պետք է լինի անպայման քննարկում հասարակության մեջ եղած ակադեմիական շրջանակների փորձագետների հետ, թեկուզ փակ, դա պարտադիր է, չլինի որ նույն բանը, որ ինչպես հիմա համաներումն է, էլի կարծես թե պետք է նոր ոչ ձևավորվել եւ առնվազն հրավիրվեին մոնիտորինգային խումբ կա, պետական մեր օրենքով ստեղծված մոնիտորինգային խումբ կա։ Այդ նոր իշխանությունը չունի այդ ռազմավարությունը։ Ոչ թե ոչ թե չկա, բարձր է, ոչ չկա, բայց այդ վտանգի վերաբերյալ խոսելուց առաջ ես մի հատ փոքր կապչ անեկդոտ պատմեմ, որովհետեւ արդեն մենք այդ իրավիճակում ենք։ Երկու ընկեր իրար հետ նստած են, մեկը մյուսին ուզում է բացատրել, թե այս բանը ինչպես կարելի անել, ասպասած սենց կանես, այսպես, հասկացար, ասում է ոչ, ասում է երկրորդ անգամ են բացատրում, ես այսպես, դու հասկացար, ասում է ոչ, երրորդ անգամ ասում եմ, տես, այ սենց կանես, ես կանես, ես էլ կանես, հասկացար, արա, ասում է ոչ, ոչ ես, ասում չեմ հասկանում, ես իշխանությունների 25 տարի բացատրում եմ, լսեք, ես, հիմա դուք ու դերում մենք ենք հանդես գալիս երևի, որովհետև ինչքան կարելի է սրանց բան ասել, որ նրանք չհասկանան, թե մենք ինչ ենք ասում։